հասել է պրոսպեկտ շուկ, նայ շուկային բարձացավ։ Իսկ այս մետրին հլա ամիրանը չի քեջվել։ Նայ բարձացել է արդեն։ Սիրելի հայրենակիցներ, պատկերացնում եք, ժող վարչապետը փախնում է ժողովրդից։ Համեն այդ պրիդուրը կգնացրա կառավարական դաշնա գնացել տեղավորվել։ Լարել ենք հետևից, լարել ենք ժող վարչապետ է, փնտրվում են ժող վարչապետ, ժեխապետ, այն որ հպարտորեն ասում էր, ընտրել էին իրան ժողովրդի վարչապետին, խոնարհվում էր ժողովրդի առաջ, չգիտեմ ծնկերը, Թոմի Ջերրին տեսել եք, չէ՞ որ այն կատուն, որ մուկիկի դեմ ասես բաներ կռանում էր, ոտերը պաչում էր, ասես, հիմա այդ վիճակն է։ Այս ոչնչությանը լարել ենք, չեն կարող բռնել։ Որտեղից իմանում ես, վստահ եմ, որ միջև մենք հասնենք կառավարական դաշնանը։ Սարսափելի շատ է այսօր մեր հայրենակիցները, ահավոր, ես էլ ցավը տանեմ, մալաձեց, բոլորն արձագանքել են, բոլորն էլ եկել են ու գալիս են, միանում են։ Հիմա մի բանը ժողովրդի սկիզբը, հա, արդեն շուկան, պրոսպեկտի շուկայի մոտով արդեն թեքվեց դեպի Պրոշան, այս մի հատվածը հետևի հատվածը, դեմերևս Ամիրյան փողոցը դեռ չի պատտվել։ Ես էլ հասել եմ այս որ հատվածն ենք հասել, դա նայեք, հեսա ցույց տամ, դուք ինքներդ կողնորոշվեք։ Քայլերը եւ փորձում ենք գտնել ինչ որ մի ցակից անել Նիկոլ Քոչեցյան Սահակին։ Սա եւս պիտի մենք արձանագրենք, սա պիտի տեսնեն նաեւ ոստիկանները, ուժային կառույցների աշխատակիցները, Փաշինյան Նիկոլ Քոչեցյան Սահակը անպայման հեռանալու է, չի կարա ինքը մնա իշխանության։ Նա այլևս իշխանություն որպես այդպիսի չունի, իշխանություն չունի Նիկոլը, Նիկոլը փախնելու է, թռնելու է, դեզ էլ ծաղի դեպ բուրն է տալու, խելքի եկեք, գիտակցեք, եկեք միացեք ժողովրդին, մի մնացեք այդ շեխի կողքը, հասկանում եք, այդ հիմարների, տականների, Սահակի կողքը մի մնացեք։ Ինչքան էլ փորձում են ասենք համերաշխությունից խոսալ, ի՞նչ համերաշխություն, եթե դու ստեղ չես, ես համերաշխ կլինեմ այն մարդու հետ, ով ստեղ կլինի, մեր կողքին կլինի, այի կողքին կլինի, տականքի հետ ես ի՞նչ համերաշխ լինեմ։ Տունը նստած մեզ հայոյող անիծողի հետ ես ոնց կարամ հիմա համերաշխ լինեմ։ Դրանց ամեն մեկին իր տեղը պետք է ցույց տան, Նիկոլները իր տեղը պետք է իմանան, հասկանում եք, այդ շեխ իր տեղը պետք է իմանա։ Մենք մի անգամ տեղի տվեցինք, այդ ժեխը որոշեց մեր ճակատագիրը, իրավունք չունի հայի ճակատագիրը ժեխը որոշելու, հասկանում եք, իրավունք չունի, ով է ինքը, անգիտակից, մի հատ հիմար մասա, բիոզանգված, որոշեց իր նման հայլային պատկերով ղեկավար ունենալ, ունեցավ Նիկոլի նման տականքի, որ այսքան համ պատմական հողերը տվեց, երեխեքի արունը խմեց, հիմա ինձ շարունակում է կարճած մնալ իր աթորին, ու մենք պիտի դա հանդուրժենք։ Մենք արդեն շատ երկար ժամանակ դավաճանին հանդուրժողի խարանով ենք ապրում, այդ ամոթա մեզ հայի տեսակին ամոթա, արժանապատվություն ունեցող հայի տեսակին ամոթա։ Մենք այսօր էլ ուզենանք կարանք մտնենք իրա կառավարության դաչա, մաման լացացնենք իրա, հա, բայց խնդիրը դրանում չէ, մենք հիմա տեսեք, ասենք որ շատ լավ է, շատ իրավիճակը, շատ գեղեցիկ է ստացվում, ժողովուրդը լալել է ժող վարչապետի հետևից, ասում արա, կան մի արա, ուր ես փախտում, արա, այդ
պրիդուրեք, արա, արա այդ դիշովկա, էժանակին հայերը լավ չի ենչում, էլի դրա համար եմ ռուսերին ասում, այդ դիշովկա, ուր ես փախնում, արա, ուր ես փախնում, արա, ժողովուրդը գալիս է ուզում է քո հետ հաղորդակցվի, ասում այս ժող վարչապետ, եկել եմ քո մոտ, արա կարող ես կականից բանը նիկ այդ աննան լոբի պատրաստած լինի, փիպեր պատրաստած լինի, կարող եմ ես յուրականչել, այդ անք հյուր մը գնանք փիպեր դուտելու, հրա մի եկեք, էլի ժողովուրդ, եկեք մի քիչ քչություն ենք անում, էլ այն հյուրասեր աղջիկը, կարող ասես մի 50-60 հազար ենք, ասենք կարող եմ 70-80 հազարի սեղանա գցել ինքը, ամոթա սեղաններով դատար չեմ մնալու, եկեք, եկեք միասին գնանք փիպեր դուտելու, հնարավոր է, չի բացառում, ամեն ինչը ընդհանրապես կարող ենք որոշենք այնպես, այնպես որ եկեք միացեք, այստեղ շատ հետաքրքիր է, եկեք դուք էլ պատմական այս պահին մասնակից եղեք, թե ինչպես էր հայ ժողովուրդը փնտրում ժող վարչապետին, ու այդպես էլ չեր կարողանում գտնել, բայց կգտնենք, արա ծակիցերը լի հանելու են քեզ, բիժվածք, արդեն դու հասկացար, հայուանքները սա այն մտքի թռիչքը, որը նվիրված է քեզ, հայուանքների տեսքով դու արդեն հասկացար, արդեն ժողովուրդն էլ հասկացար, դե մի հատ էլ նայեք, մենք հիմա Պրոսպեկտ արդեն շուկան անցանք, հիմա թեքվելու ենք դեպի Ռոշա, բայց դուք նայեք հետևից ինչքան մարդ է գալիս, սխալ արեցի, Ամիրանը նոր թեքվեց, հիմա մի փոքր ընդամենը փորձենք իր արդ զրուցել, վայլել երկուստերք մեր ներկայությունը, հեսա կթեքվենք, տեսնենք, ասենք ես Պրոշյանի հատվածը մեր հայրենակիցներ, այդ բազմությունը տեսնենք, որ հատվածն է հասել, ինձ թվում արդեն Լեոն հաստատ պետքա որ անցած լինի, որտեղ սենց երբևից այս ժամանակահատվածում այսքան մարդաշատ չեր եղել, սա ի՞նչ է նշանակում, որ հասարակությունը պահանջում է հանրային պահանջկան Նիկոլի հեռացման, եւ հասարակությունը պատրաստ է, պահանջում է օր առաջ, ամեն վարկյան պատրաստ է այդ ստահակին հրաժեշտ տալ, եւ այսօր առաջին անգամ այս մեկ ամսից ավել արդեն սկսվել է շարժումը, վերջի այս փուլը, առաջին անգամ արդեն ժողովուրդը սկսեց գոռալ հիմա, հիմա, օհ Լեոնն էլ անցել, նայեք, նայեք ժողովուրդ, ձեր ցիտը չի պայթյու, որ տունը նստած եք, չեք նեղվում, որ դուք տունը նստած եք, դե եկեք միացեք, եկեք Աննայից խաբար ենք ստացել, ասում եք եկեք փիպեր դուտելու, գրողին մնա իրա փիպերը, բայց եթանք միատ տեսնեք, էլի մարդ ես, ինչ իմանաս, առաջ գդա հայաս